Վերջնաժամկետը ժամկետը սպառվեց։ Ինչ են պայմանավորվել փակ դռների հետևում Երևանն ու Բաքուն Տավուշի սահմանագծման հարցով։ Հանդիպման վայրը օպերա։ Փաշնյանի մասնակցությամբ տնտեսական համաժողովից առաջ մայրաքաղաքի կենտրոն են բերվել ոստիկանական մեծաթիվ ուժեր։ Մոսկվան սպասում է։ Տարածաշրջանի կոմունիկացիաները բացվելուն պես Ռուսաստանը կամրապնդի դիրքը տարածաշրջանում։ Ռուսերի ներկայությունը ակնհայտ է։ Թբիլիսիում անվտանգության դեղին մակարդակ է։ Հանրությունը որոշել է սկանդալային օրենքի կասեցման հարցում հետքայլ չանել։ Թուրքիան քաղաքական ցնցումների շեմի, երկրում իշխանապահության վտանգ կա։ Արցախի մասին հուշեր արցունքների միջից։ Հայաստան-Արցախ ֆորումի հագեցած ծրագրի ու անմոռանալի տպավորությունների պատարիքները։ ԹԳԵՊ-ի կենտրոնի հիմնական թողարկումը 19:30-ին։